Şiiriniz hangisi? Aper Sirunen. Գնացելի բասելու Էլի երազս տեսել Դու գիտես որ ես վախում եմ Ինչու ես ինձ մենակ թողնում Գիտեմ հոմովս կներես սուղակի դու քնածեիր չուզեցա քեզ արթնացնեմ Մամա ինձ շատ եմ կարոտում Շատ շատ եմ կարոտում Ես էլ եմ կարոտում հոմովս
Ուղղակի մենք պիտի համակերպվենք այն մտքի հետ, որ մաման էլ չկա։ Ուզում եմ իրան գրկեմ հիմա։ Ես էլ եմ շատ հաճախ ուզում իրան գրկեմ։ Ուղղակի դու հասկանում ես, չէ՞, որ այդ անհնար է։ Ու հասկանում ես, չէ՞, որ մաման էլ չկա։ Կարամ քեզ գրկեմ։ Ոչ, չես կարամ, միշտ, միշտ։ Շատ լավ, ուրեմն ես էլ հիմա զանգեմ Ռոլանդին, տեսնեմ կգա մեր հետ նախաճաշի։ Բարև աշխարհ ամենասիրուն քուրիկին։ Ոնց ես? Ես լավ եմ, բա ոնց այն մոդել աղբերը? Լավ եմ, լավ եմ։ Կարդացիր գրածս։ Կարդացի։ Չգիտեմ ինչ ես տեսել, բայց հաստատ իմացի, որ իմ հետ ոչ մի բան չի լինի, Աստված այդ թույլ չի տա։ Բայց շատ սիրուն հարց է երկուր։ Այդտեղ ես ինչքան ես մտածում ինձ ամուսնացնելու մասին, որ արդեն երազդ ես տեսնում։ Բայց ասեմ, չես հավատա, երազդիս մեջ փեսա չկար, մենակ էր։ Դե կլինի մի օր։ Ինձ հիմա ոչ ոք պետք չի, ես պիտի ձեր մասին հոգտանեմ։ Բա դու ուր ես հիմա։ Գնում եմ ֆոտոշուտի։ Դե սպասում եմ սիրուն նկարներին։ Հենց որ նկարվեցի, առաջինը դու ես տեսնելու, հետո նոր ընկերությունը։ Դե զգուշ կլինես, հա, ապեր։ Որ դե լավ էլի, գնում եմ գործնական հանդիպան, ասում ես զգուշ կլինես, գնում եմ աղջկա հետ հանդիպան, ասում ես զգուշ կլինես, գնում եմ ֆոտոշուտի, էլի ասում ես զգուշ կլինես։ Ապեր, ես աշխարհում ամենաթանկը մենակ դու ու Միլանակ իմ համար, ու ես միշտ մտածում եմ ձեր մասին։ Համ որպես քույր, համ էլ որպես մամա։ Ապեր։ Ալո։ Լավ քուր, ուշանում եմ, կխոսանք։ Երևի չպիտի մամայի մասին հիշացնեի։ Մամայի մասին հենց խոսում եմ, լրիվ դրամատրությունը փոխում է։ Միլ, այսօր շատ կարևոր գործ ունեմ։ Եթե ուշ տուն գամ, կխնդրեմ, որ Լիլին գա քո մոտ, լավ։ Արմին, ինձ թվում է Լիլին ինձ չի սիրում։ Միլա, ինչեր ես խոսում։ Լիլին մեր ընտանիքի ամենամոտ մարդն է։ Ես իրան մեկ սիրում եմ, մեկ չէ։ Լիլին միշտ քեզ պահել է, երբ որ ես աշխատում եմ, ու ինքը երբեք չի թողել, որ դու մենակ մնաս։ Դու ինձ մենակ չես թողնի, չէ՞։ Երբեք։ Չէ, համովս, ես միշտ քո հետ եմ լինելու, մինչև դու մեծանաս ու ամուսնանաս։ Արմին, բա դու չես ուզում ամուսնանաս։ Ում հետ, Միլ։ Կամուսնանամ։ Մի օր ես էլ կամուսնանամ։ Չհասկացա որը, ես ինչ դժգոհությունները։ Հավաքվել եք։ Գալիս եմ։
Ես գրուպ տեքստի մեջ կարդացի, որ ինչ-որ դժգոհություններ կա տղեկ։ Տենց հա։ Կա։ Մեքսիկոյով մարդ բերելու կանալից մեզ քիչ ես փող տալի։ Մտածում ես 20%-ը քիչ է քո համար։ Քիչ է, բայց ի՞նչ է։ Սաղ գործը մենք ենք անում, ու որ պետք լինի, կարանք առանց քեզ էլ անենք։ Լուրջ ես ասում։ Հա։ Բա որ այդքանը կարում էիր առանց ինձ անել։ Խիմ կանալով սկսար։ Մեքսիկոյի կանալը իմն է։ Ուզում եք աշխատեք, կաշխատենք։ Չէ, ձեր տեղը ուրիշը կաշխատի։ Ու հիշեք, ով իմ հետ չի, իմ դեմը։ Մենք արդեն վաղուց քո հետ չենք։ Բայց բոյը չեն կարա կյանսել անենք։ Ապեր, քեզ ասում եմ, այս կռիվները պետք է կյանսել արդի, ոչներից նստած են։ Ախպերս հասկացին, լիքը հարուսներ կան, որ փող են դեր այդ բոյերի վրա։ Մեր համար այդքան կարևոր չէ $200,000 աշխատել ու կորցնելը, ինչքան այդ մարդկանց վստահությունը կորցնելը։ Ախպերս, ես հասկանում եմ սաղ, բայց պետք է այս կռիվները կյանսել արդի, այս ռիսկի տակ չենք կարա մտնենք։ Ովո մենք հանձնվողներից չենք։ Ախպերս, ես հասկանում եմ, որ դու քո պրինցիպներդ շատ ա, ու չեմ ուզի դու քո պրինցիպներից զոհել ես։ Ապեր, դու իմ ընկերն ես, դրա համար էլի եմ ասում, այս կռիվները պետք է կյանսել արվի։ Հովո ջան, մենք միշտ ռիսկի ենք գնացել, ու մեր պրինցիպների պատճառով ա, որ մարդիկ մեր հետ հաշվի են նստում, ու մեր ասած օրենքի պես ընդունում են։ Բան չասի ախպերս, բայց կարամ չես իմ ընկերոջ մասին մտածում։ Դե որ այդքան ընկերոջ այդ մասին մտածում ես, այսօր իրիկունը գնանք Palm Springs խմելու։ Ինչ ասի։ Խմիչք իմ կոմից, դե լաչարներն է քո։ Հա՞։ Էլ ես լաչարների հետ գործում եմ։ Դե էլ մի սկսի։ Դե քեզ լավն է ախպերս։ Ալեն, ինձ այսօր $100,000 փողա պետք։ Գուգո, բայց լավն չես մտածել։ Անգել ես լավ բաների հետ ինչ կապ ունեմ։ Հա, բայց դու գիտես, որ Ռոլանդը Վիկտորի հետ կապ ունի, չէ՞։ Ու դու գիտես, ինչքան շատ է սիրում Վիկտորը Ռոլանդին։ Ու կարող ես ամեն ինչը մեր համար լավ չվերջանա։ Ապա դու մենակ քեզ վերաբերվող գործերով զբաղվի։ Օքեյ։ Ինձ թազա տվյալներ են պետք։ Այն հին տվյալները մի ամիս առաջ արդեն մաքրել եմ։ Հենց իր տվյալները։ Հենց Ռոլանդի քարտերից փող ես քաշում, տալիս ենք խփողին, մեր գործը անում ա։ Մեր ընկերոջը հենց իր փողերով պետք է ճամփենք։ Իսկ չես մտածում, որ Վիկտորը կարա իմանա, պետք է մեր համար շատ վատ կարա վերջանա։ Ախպերս, մարդիկ են աշխարհից չեն կարում էլ լուր տան։ Մտի ինձ նայ։ Գուգո։ Արա լավ էլի, Լալեն ջան, մեծ սրա բերանի կիբորդը նենց ես լականում, որ էլ ոչ մի բար չտպի։ Ես լավ մտածի գուկ։ Արա դե ասինք էլի, ես լավ բաների հետ կապ չունեմ։ Լավ կլնի, բայց մի հատ մտածենք։ Ապե նայ, վաղը Ռոլանդը գնում է հանգստանալու։ Հիմա կարում ես չէ փոխանես մեր ընկերոջը VIP-ով ճամփենք այն աշխարհ։ Hello? Hachi. Who? Snake. Location? Palm Springs, 1161 Station Avenue. I'm coming.
Իսկ դու ես? Կներես ինձ քուր։ Ապեր, ինչի? Ես չեմ կարող քեզ ձերբակալեմ։ Դու չես կարող ենք խախտես։ Դու ինչի խախտեցիր։ Մասին մի մտածի, ես դուրս կգամ բանտից։ Արմինան չգիտի։ Չէ։ Քրոշը չգիտես։ Ինչո՞վ եթե հասնեմ տեղ անհանգստությունս կմեռնի։ Գնացեք ախպեր, սաղդ գնացեք։ Ես գիտեմ, վերջում մենք էլ ես երկրի լուսերն անջատելու ենք ու գանք ձեր մոտ։ Այ ախպեր, ես ինչ իմ բաներ ես ասում։ Է ախպերս, եկա սաղդ վերջնել էտա լինելու։ Ամերիկան իրոք երազանքների երկիր ա, ու ես գնում եմ երազանքների ետևից։ Հա, բայց Ռոլի, ես չեմ հասկանում։ Դու խի որոշեցիր գնաս։ Ինչը դեր էստեղ պակաս։ Մոսո ջան, քանի հանրապետականները ես երկրում կառավարում են, ես երկրում հանգիստ չես կարող ապրել։ Բայց մի օր գալու ա, որ դրանք էլ չեն լինելու։ Մոս, դու իրոք հավատում ես, որ այդ օրը գալու ա։ Ես համոզված եմ, որ ժողովուրդը ոտ իրականանա։ Դե որ ընկերս հավատում ա, ես էլ եմ հավատում։ Եկեք խմենք մեր ազգի կենացը։ Այո։ Ո՞նց ապագա Ամերիկայի քաղաքացին։ Լավ եմ, ախպերս, լավ եմ։ Համելք էստեղ բարևողներ կան։ Այդ բարև, ո՞նց ես։ Մի քիչ կողնել։ Ես ձեզ ասեմ, այս երկրում ամեն ինչ հնարավոր է։ Մենակ թե եկեք։ Ախպերս, իսկ հնարավոր է iPhone-ը ոգնեիր։ Ինչ iPhone-ը, ախպեր, մի հատ վիզա ուղարկի գամ, ես այդ iPhone-ը կառնեմ։ Լավ, ախպերս, հեսա սրանք ինձ են քեզ ծախսի տակ գցելու, փող չմնա գազից դիմավորես։ Սաղդ շատ եմ կարոտի, ախպերներս։ Ռոլս, երկու օր մնաց, բան չմնաց, ցավտան եմ։ Քեզ անամպես սպասում եմ։ Լավ, ախպերս, դե առաջում։ Լավ, ախպերս։ Խոսանք։ Ժորդ, բա մենք առաջ ընկալ ունենք։ Ծյոմ ջան։ Հա, Ռոլան ջան, ուզում եմ մի հատ կատարում նվիրեմ քեզ, որպեսզի հիշես այսօրը եւ քո Հայաստանի ընկերներին։
Պապա Լիլին չի գալու սալոն։ Իհարկե գալու է, ուղղակի մի քիչ ուշանում է, Լիլին չգիտես։ Տարամ։ Բարև ձեզ, կներեք ես մի քիչ ուշացա։ Մի քիչ, մի 40 րոպե։ Լիլի, լավ էլի, դու միշտ ուշանում ես։ Ալին, ես այսօր կրկնակի եմ վճարում։ Հիմա արդեն հարդարում եմ մազերս ու գնում եմ իմ երջանկության ետևից։ Լիլ, երջանկությունը ամենուր է, ուղղակի պիտի այն նկատես ու բաց չթողես։ Դու հասկացար չէ ես ինչ եմ ասում։ Լավ էլի Արմին, չես թողնում Մարկոնը մի քիչ երազի։ Ես գիտեմ, շուտով կհանդիպեմ նրան, իմ երջանկությանը, իմ միակին։ Լիլի, դու ավելի լավ է մի հատ հայկի նման կարգին տղամարդ գտնես, ու երջանիկ ապրես։ Ո՞նց արեց Լիզան։ Լավ էլի Ալյոն, ոնց ես ինձ պատկերացնում հայկի նման մեկի հետ։ Իմ ընտրյալը պիտի լինի բոյով, գեղեցիկ, լավ կազմվածքով, տղոտ ու ամենակարևորը ինձ շատ սիրի։ Երազես հայկի նման տղամարդ քեզ ուզի։ Ի, Ալյոն։ Ինչ։ Ձեզ։ Ուր է Լիզա։ Լիզան էստեղ չի, գնացել է խանութ։ Բարև կյանքս։ Բարև Արուցիկս։ Ուր ես։ Գնում եմ Starbucks, կոֆե առնեմ։ Դե մի հատ էլ Արուցիկի ծև կաթիկ բեր։ Դե սպասում եմ Մարլես։ Լսի, Ալյոն, ես ինչ խոսալու ձևա, ձուկիկս միկիկս մարալս, ինչ ասեց, մի հատ ձև կաթիկ կբերես։ Լսի, ես չեմ հասկանում, հայկը Լիզային գեղեցկության սրահը նվիրե, թե գազանանոց։ Լավ էլի Լիլի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուզում եմ մազերս կծրել Էջմին ստեղ, հա։ Այո, այստեղ, համեցեք նստեք, հիմա կկանչ։ Էջմին։ Բարև ձեզ։ Մենք իրար արդեն բարևեցինք։ Ինչ է գալիս է սալոն։ Ես միշտ եմ գալիս այս սալոն, բայց ես այստեղ չեմ տեսել։ Դե երևի դա պիտի լիներ այսօր։ Ձեր անունը չասացիք ինձ։ Լիլի։ Ես էլ Արմանն եմ։ Արման, իմ սիրած անունը։ Ու վերջ։ Դե նոր եմ եկել Երևանից։ Եթե մանրամասները կհետաքրքրի, այստեղ համար կա։ Հավաքեք, եվ ես ամեն ինչ կպատմեմ իմ մասին։ Հուսամ ինձ ձեր մասին մանրամասները պատմելուց հետո ստիպված չեք լինի ինձ սպանել։ Տիկ ջան, բարլուս։ Բարլուս արդյոն, լավ ես։ Ես
եթե մի քիչ արևի տակ թողես ինձ, հաստատ սևականի տեղ անցնելու եմ։ Կներես ախպերս, երեք երկար փարթի եմ ունեցել, շատ ուշ եմ քնել, հեսա շուտ հակնվեմ գա։ DJ-ը սարե թե էլի քո թեժ անկողնային գիշերներից է եղել։ Եղբայր, երկուսը մեկում։ Պատկերացնես երկու հատ երկար փարթի ունել, ինչ դժվար է։ Մենք էլ ենք մարդ, մի քիչ։ Լսիլը, ընկերս է գալի Հայաստանից։ Պետք է մեծ փարթի կազմակերպենք ու ինձ քո օգնությունը պետք է։ Խնդիր չկա, ախպերս, գիտես, մյուզիկը իմ կոմից, կարամ մի հատ էլ սիրուն աղջիկ բերեմ, ընկերդ լավ ժամանակ անցկացնի այդ առաջերով։ Էդի հետո, էդի էլ էդի կազմակերպենք այդ ամեն ինչը։ Իրա քուրիկները չգիտեմ, այդ մեծ փարթի պետք է կազմակերպի, ոչմ քո օգնության կարիք ունենք։ Օքեյ, ախպերս, դե տեսում ես զանգում, ես արդեն հակնվում եմ, կարաս գաս։ Լավ, Տիկ ջան, դե պայմանավորեցինք, ախպերս։ Վսա, կապի մեջ։ Հա, Արտուր ջան։ Եվ ջան, բարև։ Բարև։ Զարմացա, որ ինձ զանգեցիր։ Ինչի՞, կարող ես նեղացնել։ Չէ, ուղղակի անսպասելի էր։ Լավ, այդ կարևոր չի։ Ինչ ա եղել։ Ընկերս է գալի երկու օրից Երևանից։ Ուզում ենք մեծ փարթի կազմակերպենք։ Ու սաղի ընկերների օգնությունն է պետք։ Հա, իհարկե։ Ինչ ա պետք անել։ Դե որոշել ենք գումար հավաքենք, ով ինչքան կարա։ Պապասին $3000 ա տվել, որ գնամ ինձ շորիկներ առնեմ, ամբողջ գումարը կարամ տամ։ $1000 Հաստատ պապատ օքեյ կլինի դրա հետ, չնայած ինչ եմ ասում։ Արտուր, ես սիրով եմ անում։ Լավ, Եվ ջան, դե երեկոյան կհանդիպենք, քննարկենք, եթե իհարկե քեզ հարմար է։ Հարմար է, ինձ տեղ ուժամ ասա։ Լավ, Եվ ջան, ես քեզ տեքստ կանեմ։ Լավ։ $1000 Լարա ջան, բարև։ Բարև, բարև։ Ո՞նց ես։ Էս ի՞նչ անակնկալ, ո՞ղ շենք խոսել։ Ես լավ եմ, Լարա ջան։ Դե անակնկալն է մեր կորից է լինելու։ Ինչ ա եղել, ամուսանում ես։ Չէ, գալիս եմ Ամերիկա։ Լուրջ։ Էս ի՞նչ լավ բան ասացիր։ Բարմինան ինձ ինչի՞ ոչինչ չի ասել։ Լարա ջան, քուրոն տեղյակ չի։ Այ հենց իրան է անակնկալ եմ անելու։ Պարզ է, ես էլ արդեն սկսեցի նեղանալ։ Խնդրում եմ, էլի իրան ոչ մի բան մի ասա։ Դե չէ միչև գամ հասնեմ անհանգստությունից կես մարդա դառնալու։ Գիտեմ, հագիստայի ոչինչ չեմ ասի։ Ես կգամ քեզ դիմավորելու։ Չէ, էլի մի արի դիմավորելու։ Ընկերս ա գալու դիմավորի։ Կհիշես իրան, մեր դիմացի շենքից էր, անունն է Արտուր։ Արտուր, Արտուր։ Հավաշ եմ հիշում, բայց որ հիմա տեսնեմ, աստա չեմ ճանաչի։ Դե արի սենց անենք։ Ես քեզ հիմա իր համար ուղարկեմ, դու զանգիր այդ պայմանավորվի, թող զանգի քուրիկների միտը հրավիրեք, որ կարողանամ գամ իրան սուրպրիզ անեմ։ Շատ լավ, ուղարկի, ես հենց հիմա կկապվեմ հետը։ Անհամբեր սպասում եմ մեր հանդիպմանը։ Ես էլ, Լարա ջան, շնորհակալ եմ շատ։ Անո։ Արտուր ջան, չգիտեմ ինձ կհիշես թե չէ, Լարան ա խոսում։ Հայաստանում ձեր հետևի շենքում էինք ապրում, Բորիսի աղջիկն եմ։ Հա, հա, Լարա ջան, ո՞նց ես։ Ես նորս եկի Ամերիկա։ Չէ, ես վաղուց արդեն ապրում եմ Ամերիկայում։ Ռոլանդն էր զանգել։ Հա, անգերս գալիս է, գիտեմ։ Գիտեմ, ասաց, որ ուզում անակնկալ անի քույրիկներին։ Կասես, ես ինչով կարող եմ օգնել։ Դե, ո՞նց ասեմ։ Լավ, ես հասկացա։ Ես պատրաստ եմ։ Չէ, Լարա ջան, մենք ամեն ինչ կանենք, արեք չկա։ Արտուր, ես ուզում եմ մասնակցել։ Եթե իհարկե դեմ ես։ Օքեյ, օքեյ, իհարկե դեմ ես։ Շատ լավ։ Դե դեպքում ասա որտեղ ենք հանդիպում, որ ես քեզ գումարը փոխանցեմ, դու ինձ կասես թե որտեղ ենք հավաքվելու։ Օքեյ։ Ես հենց նոր իմացա, որ Արտուրն է ստեղ։ Համել բարև։
Ո՞նց ես Արմին ջան։ Լավ եմ Լար ջան, մերսի։ Դու ո՞նց ես։ Արտուրը վաղուց է այստեղ։ Չգիտեմ, ինձ ասաց որ պարտի են կազմակերպել ու ուզում են մեզ էլ հրավիրեն։ Տեղյակ էիր դրա մասին։ Գիտեմ, ինձ թվում է Ռոլանդ նախ ընտրել ընկերներին, որ իմ ծննդյան կապակցությամբ ինչ-որ մի բան կազմակերպեն։ Հա, տեսնես ինչ լավ ալավ ախպեր ունենալը։ Գիտեմ, բայց առանց իր այնքան կիսատ եմ ինձ զգում։ Երանի գար։ Ոչինչ, մի օր կգա։ Հոմիշտ տենց ձեզ մենակ չի թողնելու։ Չէ լար, ես գիտեմ ինչի չի գալիս Ռոլանդը։ Դե, մամայի հետ կապված։ Ուզում է գտնի դրան ու վրեժ լուծի։ Կարծում ես հետա պատճառը։ Չես հիշում իրան փոքր ժամանակ լար։ Մեկը փորձվեր ինձ մի բան ասեր, մինչև չեր ծեծում, չեր հանգստանում։ Լավ վերջ, էլ տխուր բաների չենք խոսում, որտեղ ես։ Դե ես գնում եմ տուն արդեն, եթե ազատես արի, վաղուց չենք հանդիպել։ Օքեյ, լավ Արմին ջան, ես մի քիչ գործ ունեմ դեռ։ Մոտարապես մի ժամից կվերջացնեմ ու կգամ ձեր տուն։ Շատ լավ, ուրեմն ես էլ զանգեմ Լիզային ու Լիլին, տեսնեմ կգան մի քիչ ընկերուհիներով նստենք խոսենք։ Սիրով, առայժմ ինչ հանդիպում։ Շատ լավ, դե կսպասեմ ձեզ։ Միլ, ինչ ա ուզում անի Ռոլանդը։ Միլ, կներես ինձ, ես չպիտի քո մոտ խոսեի, ուղղակի չհասկացա ոնց թեման բացվեց։ Ես չեմ ուզում ապերին էլ վնասի ինքը։ Պուպուշես, կներես ինձ, հա, ես իրոք չէի ուզում քեզ նեղացնեի։ Ասա, որ ապերին չի վնասի ինքը։ Չէ, չէ, չի կարա ոչ մի բան անի, դու գիտես չէ մեր ապերը ինչքան ուժեղ է։ Բայց ինքը ավելի ուժեղ էր խփում մամային։ Կներես արևս, կներես, ես չէի ուզում քեզ ցավացնել, դու հանգիստ եղի, ոչ ոք չի կարա Ռոլանդին ցավացնի, որովհետև մեր ապերը շատ ուժեղ է, դու գիտես չէ դա։ Բայց ինքը ավելի ուժեղ էր խփում մամային։ Հերու գնա ինձանից, հերու, դու ինձ ցավացնում ես, ես մամայիս եմ ուզում, ինքը գոռում էր, խփածները շատ էր ցավում։ Մի, սիրում ես, կուզե զանգեմ Ռոլանդի հետ խոսաս։ Ես ուզում եմ գնամ տուն, կարամ։ Եսիք ես ինգար, Եվա հետ խոսացի, ասեց ինքն է մի 1000 կտալի։ 1000? Հա։ Այդ ինչ բաղա։ Ալո։ Ինչ սկսել։ Ես ճոգում էի, որ մտանք, հա, բայց չէի ուզում հավատայի։ Հելի նայի, Եվայի նայի, իրապես աղջիկը ոս կրենցան։ Պտի երազի քո նման սիմպատիշնի տղու հետ ինչ-որ բան ունենա։ Հա, գիտեմ, բայց դե չեմ կարծում, որ մանդուր դա։ Աղբերս կարաս ինքնագնահատականդ մի քիչ բարձացնես։ Լավ է, թեման փակիլա։ Լարը հետ խոսեցի, հիշում ես իրան։ Չէ, դեռ չեմ բա։ Մեր թաղից է եղա, Ռոլանդի քրոջ ընկերուն է։ Իրան հետ խոսեցի, դե փող կտա։ Դի պամենավորեն տնանք ես էր։ Օքե։ Սպասի զանգում ես Սամին, դնում Սամին, չի ասում։ Գելե։ Հատիկ ջան։ Սամ ջան, ուր ես եղբայր։ Հեչ բրո, դուրսը վազում է, կոմոտ իշկա։ Մեր տունում նստած պարտի ենք կազմակերպում։ Իա, ես ինչ արիթ ա։ Արտի մոտիկ ընկերն է Երևանից գալիս, մի խոսքով տենց մեծ պարտի ենք ուզում անենք։ Այո, դե դու ասա, ինչով կարամ քեզ օգնեմ։ Դու կարաս փող դնես, մեկ էլ կազմակերպչական հարցերով օգնես մեզ։ No problem, ախպերս, դու գիտես, որ problem չկա։ Ուր ես հիմա։ Մեր տունն ենք, արդ։ Դե գալիս եմ։ Հատիկո։ Ոնց ես, Թինջան։ Լավ եմ, ինչ ես զանգել։ Ճիշտ ասած, զանգել եմ մի քիչ փող ուզեմ։ Թիկո, ես կատակել դրամատրություն չունեմ, ինչ ա եղել։ Բայց ես լուրջ եմ ասում, կատակ չեմ անում։ Ընկերներով փող ենք հավաքում, որ մեր ընկերոջ քուրիկի համար մենք սուրպրիզ կազմակերպենք։
Ես կզարմանայի, որ քո սուրպրիզ աղջիկը այդ կապված չլիներ։ Ես կզարմանայի, որ դու ինձ ճիշտ հասկանայիր, որտեղ միշտ սխալ ես հասկանում։ Ընկերոջս ընկերն Հայաստանից գալիս, քուրիկն էլ չգիտի։ Սուրպրիզ մեր փարթի ենք անելու, եթե մերդ ես, ոչ մերդ ես, ասա ինչքան փող ես տալու։ $1000 հերիքա։ Բայց ձեր ցավը տանեմ աղջիկները, դուք իսկական ընկերներ եք։ Ո՞ն մասին ես խոսում։ Էվան էլ 1000 դրեց, արդեն ահագին հավաքվել է։ Սեմն էլ էսա գալիս է ու ինձ թվում է սաղ կգցենք տեղը շուտ։ Իմ կողմից 1000 կա։ Ապրես սիրուն ջան, պատժում եմ։ Դու դեռ շատ ես խնդրելու տիկո տղա, որ քեզ նկատեմ։ Մենակ հեռախոսով ես, հա, պատժում։ Ապես քարտի թվերը քի՞ չի երևում։ Չի երևում։ Ասում ա չի երևում, դա մի րոպե։ Այսին այ։ Այսի ուրիշ բան։ Ալեն, ապեր մտ լավ առաջարկ ունեմ քեզ։ Ասել ջա։ Այ, այն տվածս տվյալները, որ բարձրացնում սարկում ես 50,000, 20%-ի փոխարեն 30%-ը գնում է գերպանդ։ Դե պրոբլեմ չկա։ Ուղղ։ Հմ։ Ուր փաթորը մի հատ աղջիկ եմ նկարում ապեր։ Գիրապապան ուզում է տուն առնի։ Դե ի՞նչ։ Ուղղ։ Ասեմ ուր փաթորը մի հատ աղջիկ եմ նկարում։ Գիրապապան ուզում է տուն առնի։ Ալեմ է, ներկայանում է որպես real estate agent, գնում այս մարդուն սկսում է վաճառել այդ տունը։ Տալիս այդ մարդուն լիքը փաստաթղթեր ստորագրելու։ Այսքան փաստաթղթեր եմ տալիս, արանքում խցկում եմ երկու հատ այն փաստաթղթերը, որոնք որ մեզ ա պետք։ Այդ մարդը ստորագրում է այդ փաստաթղթերը, որով որ տալիս է access դեպի իր բանկային հաշիվները։ Իսկ իր բանկային հաշիվներում գիտեք ինչ ունի։ Միլիոնավոր զմբրուխտիա անտիր կանաչ գեղեցիկ դոլարիկներ, որոնք որ գիտեք։ Լավ բան ես ասում, բայց եթե ասում ես այն ինչ-որ մեզ ա օգու, չէ՞։ Հիմա դրա ռիսկերը ո՞րն է։ Ռիսկը մեծ ա, բայց ինչքան մեծ ա ռիսկը, այնքան շատ ա փողը։ Ուրեմն անում ենք սենց։ Ես հագնում եմ իմ կոստյումը, կապում եմ փողկապս, տպում եմ իմ համար լայսենս, ինչ-որ մեկը ինձ խորհուրդ ա տալի իրանց, որի դիմաց ստանում ա մի կլոր թմբլի գումար։ Ես էլ ներկայանում եմ որպես գնորդ, առաջարկում եմ ավելի մեծ գումար, ինքը դրանից ոգևորվում ա, դու էլ համոզում ես, որ այդ տունը վաճառեն իրան։ Մնաց ասեն գործի։ Այս հաշվի մեջ 18,000 դոլարից ավել փող կա։ Ամեն։ Ամեն։ Քաշի, վտանգավոր բան ես անում։ Միլ, խնդրում եմ, արի խոսանք, լավ։ Երազումս մաման եկա, որ ինձ տանի ու դու չթողեցիր։ Միլ, խնդրում եմ, զենքը կտաս ինձ։ Դու ինձ չես սիրում։ Միլ, ես քեզ շատ եմ սիրում։ Ես Ռոլանդին ու քեզ աշխարհում ամենաշատն եմ սիրում ու դու դրա մասին գիտես։ Հիմա զենքը տուր ինձ, լավ։ Սուտ ես խոսում, դու Արսենին էլ ես սիրում։ Միլա, Արսենը վաղուց մահացել ա, կտաս ինձ ձենքը։ Կապ չունի, մաման էլ ա մահացել, բայց ես հել է իրան սիրում եմ։ Միլա, տուր ինձ ձենքը, խնդրում եմ։ Միլա։